Հայաստանի 10.3 ամսական չեն կարողանում հաղթահարել 4264 դրամի շեմը։ Սա վիճակագրական ծառայության տվյալներն են 2014 թվականի վերաբերյալ։ Նախորդ տարի մեր երկրի աղքատության մակարդակը կազմել է 30%։ 2014 թվականին արձանագրվել է 2%-ային կետով նվազում։ Ենթադրություն կա, որ դրա պատճառներից մեկն էլ այն է, որ 2014 թվականին պետական հատվածում աշխատավարձերի բարձրացում է տեղի ունեցել։ 2014 թվականին աղքատների ընդհանուր թիվը կազմել է շուրջ 900 000 մարդ, նրանցից առավել աղքատ են 330 000-ը, իսկ վերջիններից ծայրահեղ աղքատներն են 70 000-ը։ Երևանում աղքատության մակարդակն ավելի ցածր է, քան այլ քաղաքային բնակավայրերում։ Մայրաքաղաքում այն 25.2% է, մյուս քաղաքներում 30%։ Գյուղական բնակավայրերում աղքատությունը կազմել է 29.9%։ Աղքատության մակարդակը 14 թվականին 4-ի համեմատ նվազել է 44%-ով, մոտ 54%-ից 30%-ի։ Իսկ ծայրահեղ աղքատության մակարդակը 48%-ով։ Մեր քաղաքացիներին այս թվերը հավատ չեն ներշնչում, նրանք կարծում են, որ մարդկանց կեսամակարդակը տարեց տարի վատանում է։ Մարդիկ չեն կարողանում իրենց քրտինքով, իրենց աշխատանքով ապրուստ ապահովել։ Իմ ժողովրդի կեսամակարդակը ավելի չի, և ոչ մի ես պրոգրեսիա չեմ տեսնում դեպի լավ գնալ։ Այսպիսի սոցիալական վիճակում ինձ թվում է մեր ժողովուրդը դեռ չէր հայտնվել։ Պարտքերի մեջ թաղված են լոմբարդներ եւ այլ եւ այլ։ Աղքատությունը ավելի է շատացեք։ Ոչ մի բան չի լավացել։ Լավացել է մենակ իրանց կառավարության աշխատողների կենսամակարդակն է։ Իդեպ աղքատության պատկերը Հայաստանում վիճվարչությունը ստացել է ուսումնասիրելով 5184 տնային տնտեսություն։